Что здесь? Это Салим Туна. Лавна, мэш туна, куку? Ах, шат лавна. Майерпе мгнал у гэти мут. Кокчан, да норен кекел. Мики чампари кэ гнан кам байман. Лав, дук тэгаворвэк, ез гнам хареван нэш тэслэм гам. Хай, инчэ, пти гнам миренц мут. Хамэл, узумэ торны кис мият, тит стам, тэс мис лав балик унэнк мэнк артэн, чэ? Да, да, тарим хряшкин цвит. Гни, эсэл гамвала то такоэт. Ари, ари гнан, гугоджан. Ես բանալի վերցրում։ Գնացինք, հաջող։ Արի, գոգոջ, այս։ Աղբերս, իմ չեկելս, բան չես խոսում։ Ասատեր ամի ինչ հայաղ է։ Ոնց ես։ Առաջին անգամ, նա։ Անդ ինչ է, աղբեր ես։ Վարդան։ Ես էլ ավոն եմ։ Ուրախ։ Ստեղ ոչ մեկ ուրախ չի լինում։ Լուրջ ես ասում։ Ավոնց։ Մեկա ոչ մի բան չի փոխվելու։ Բայց դե արդեն ստեղ ենք, պետք է հարմարվենք, ինչ անենք։ Հի դու հարմարվել ես։ Չարես ինչ, իմն էլ հո առաջ անգամը չի։ Էլի բռնել են մի քանի անգամ, բայց փոքր սրոկ են տվե։ Բայց ես անգամ ինձ թվում է երկար կտա։ Հիմա ինչի մարես ստե որ։ Ռազբոյ։ Մենակ ես հեղը։ Չէ, ոնց կարայի մենակ լինեի։ Ուղղակի մենակ ինձ բռնեցին։ Պաստորեն բախտ եք չի բերել։ Դե հիմա է դա ինչ անես։ Պիտի նստեմ։ Բայց ոնց որ նս նեղված էլ չես ավապշում։ Բայց ինչից նեղվենք, որ նեղվենք ինչ ա փոխվելու։ Հերնեք ես եք հանուման մտացեի։ Մտացի, կոգնի, աստատ կոգնի, համոզված էվ է։ Չիշտ եմ ասում։ Չիշտը, չիշտ ես ասում։ Բայց ես չեմ կարում քոնման թեթև մտածեմ, որովհետև կին ունեմ, երեխա։ Հիմա ինչ ես առաջարկում, չմտածեմ իրաս մասին։ Մտերնում ես, հեշտ չի ապրել, շատ դժվար է։ Ես ես պայն իրաս մասին չեմ կարում չմտածեմ, իմ մասին ավելի քիչ չմտածեմ։ Դժվար ապրել, դժվար։ Գնամ քնեմ ես, բաղես պիտի կամեր տանեմ։ Գնա քնեմ։ Բարի գիշեր։ Բարի։ Շատ բարի։ Այս երևի իմ կյանքի ամենաբարի գիշերն է։ Բարի լույս։ Բարի լույս։ Ոնց ես։ Լավ։ Ինգան ա եկել։ Ոնց հիմա մեր տանն ա։ Հա։ Լավ, մամ ջան, հիմա արագ հագնվեմ ու կամ։ Դե հագնվի արա։ Thank you.
Ո՞նց եք։ Աշխատում չկործնել համբերությունս։ Դա ձեզ հիմա շատ պետք կգա։ Ինձ թվում է, թե անսահման համբերություն ունեմ, բայց դեռ այդպես չեմ։ Քիչ մնաց, պարոն Գնունի։ Ինչնարություն կա։ Կա։ Մենք չեք ասում։ Նախ ուզում է ասել, որ ես մի քանի օրից կբողոքարկեմ ձեր ընկերությունը և հաշիվները կալանքի տակ վերցնելու որոշումը։ Հիմա ես բոլոր անհրաժեշտ փաստաթղթերն եմ հավաքում դրա համար։ Լավ։ Պարոն Գունի, ես մի քանի փաստաթուղթ եմ բերել, որ դուք ստորագրեք։ Դա պետք է, որ ես կարողանամ ձեր անունից հանդես գալ։ Պարոն Գունի, ես զգում եմ, ինչ բան եք ուզում ասել։ Այո, պարզվում է այս ամենի պատճառը իրականում ձեր ընկերությունն է։ Այն տղան, որ եկել էր ձեր մոտ ընկերությունը վաճառելու առաջարկով, և դուք լուրջ չեք վերաբերվել դրան, նորից է եկել։ Երբ? Մի քանի օր առաջ Աննայի հետ է խոսել։ Եվ Աննան առանց ինչ-որ մեկին ասելու գնացել է հանդիպման և տեսել է այն մարդուն, որը կանգնած է այս ամենի հետևում։ Աննան։ Այո։ Նրան առաջարկել են վաճառել ընկերությունը ձեր և Վարդանի ազատության դիմաց։ Ինչ։ Հենց այդպես էլ ասել են։ Ես ճանաչում եմ նրան։ Իհարկե։ Նրան բոլորն են ճանաչում։ Եվ ո՞վ է։ Արձագանքեցի երբ իմացա։ Բարի լույս, բարի լույս մաճան։ Ճիշտ ժամանակին արթնացա։ Հա, ինչի։ Սուրճ էի ուզում էփեի։ Դե խմեմ գնամ։ Ուշանում ես։ Չէ, ուղղակի ուզում եմ շուտ հասնել գործի։ Շատ լավ, ապալ է սուր աշխատանքի ես գնում արդեն։ Դե մա մոտանը չեմ նստելու անընդհատ։ Երեկ մտածում էի, որ արդեն կարողանում եմ ինձ հավաքել։ Էլ լացի չի գալիս, ոնց որ ճիշտ չեմ մոռացել, բայց ոչինչ։ Հետ էլ կլինի մի շտապի։ Հա։ Ես ո՞վ այս ժամին։ Ես կբացեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք եք Մարիանան։ Հա։ Այս ծաղիկները ձեզ են ուղարկել։ Սարխ ես տխուր։ Չէ, տխուր չեմ։ Նարեկ, ես էլ չեմ ուզում ձեր տանը մնամ։ Լավ։ Ուզում եմ գնամ իմ տուն։ Սարխ, կլինի դրա մասին երեկոյան խոսենք։ Չէ, հիմա։ Սարխ, ուղղակի հիմա շատ գործ ունենք։ Ինչ գործ։ Սարը, հասկանում ես, ես վերջին օրերին շատ խնդիրներ եղավ մեր տանը, ու ես տեղը չեմ գտնում։ Ես չեմ ուզում, որ դու մտածես, որ ես անտարբեր եմ քո նկատմամբ։ Չես մտածում, չէ՞։ Չէ։ Սարը, ուղղակի մի անգամ ինձ այնքան խնդիրներ եղավ, որ ես տեղը չեմ գտնում, բայց դու դրա մեջ մեղավոր չես, ու դու իրավունք ունես նեղանալու ինձնից,
Հետո մենք նշանվել ենք, իսկ ես քեզ համար ոչ մի բան չեմ գնել։ Անգամ ծաղիկ չեմ գնել։ Լավ, սար, հենց հիմա մենք գնում ենք քեզ համար նվեր գնելու։ Հիմա? Հա, հենց հիմա։ Գնանք նույն մենք դուրս ենք գալիս։ Նարեկ, բայց դու փող ունես։ Ինչ? Դե ձեր հաշիվները չեն սառեցրել։ Սարա, ես քեզ ասել եմ, չէ՞, որ դու դրա մասին չմտածես։ Բայց ես չեմ կարող չմտածել։ Սարա, մենք գնում ենք քեզ համար նվեր առնելու, ինչ կապ ունի, փող ունեմ թե չունեմ։ Ասացիրում ենք, գնում ենք։ Համել Սարա, դու շատ լավ գիտես, որ ես չեմ սիրում փողի մասին խոսել։ Բայց ունես։ Սարա, լավ, ընդամենը ուզում եմ իմանայի։ Հա, Սարա, ես փող ունեմ, կանխի գումար ունենք որոշակի, իսկ ինչ համար ես հարցնում։ Ուղղակի հետաքրքիր է։ Իսկ ինչն է հետաքրքիր։ Ես զարմացած եմ։ Պատկերացնում եմ ընկերություն են ուսում։ Այո, ձեզ առաջարկում են 20% և 15 տարվա պայմանագիր, որպեսզի 15 տարի դուք ղեկավարեք ընկերությունը։ 20%? Այո։ Դրանք ծաղրում են ինձ, հա՞։ Դրանք չգիտեմ, որ ես ընկերությունը երբեք չեմ վաճարի, երբեք, անել նման պայմաններում, ինչ կարծում են կարողացան ինձ ընկերել, հա՞։ Հասկանում եմ։ Համարձակություն չունի ինձ հետ դեմ առ դեմ խոսելու, ինձ փակել եմ տալիս էստեղ ու Աննայի հետ բանակցություններ է վարում, հա՞։ Հրանտը գնացել է նրա հետ հանդիպման։ Հրանտը նրան վաղուց է ճանաչում, երբ նա դեռ ինքներդ գիտեք ինչ էր։ Տեսնենք ինչ դուրս կգա։ Լավ, իսկ Վարդանի վիճակը ոնց է։ Վարդանի գործը շատ բարդ է։ Զարմացա, երբ որ ասեցին, ով է հարցնում ինձ։ Ես էլ զարմացա, ու շատ զարմացա, որ իմացա դու ես նոթիշը։